Այսօր Լիբանան ուղղվող բազմաթիվ հայացքներ եւ լիբանանցիներ ունին միևնույն հարցադրումը. Մինչև երբ Թափուր պիտի մնա նախակահական աթորը, անօրետ կապված կառավարություն չգազմելով եւ քերադեսչությունները անլիազոր ցկելով։ Իր բաշտոնավարման 6-ամյա ժամկետի ավարտեն 1 օր առաջ հոկտեմբեր 30-ին Լիբանանի նախագահ Միշել Աուն լքեց Բաբդայի նախագահական բալադը, իսկ երկրին մեջը սկսավ կառավարական ճգնաժամ։ Լիբանանի խորհրդարանը արդեն 7-րդ անգամ չկարողացավ երկրի նախագահ ընտրել։ Նախագահի ընտրության համար տեխնացում պետք է ապահովե խորհրդարանի անդամներ ու քվեներու 2/3-ը, այսինքն 86 ձայն։ Լիբանանի օրենքին համաձայն երկրի քրիստոնեական եւ իսլամական համայնքները խորհրդարանին մեջ ունին հավասար 64-ական դեղ, իսկ երկրի նախագահի պաշտոնը գրնա միայն սպաղեցնել քրիստոնյա մարունին։ Մինչև հիմա չկա այն անձը, որ թե քրիստոնյաներուն եւ թե իսլամներուն մեծամասնությունը եւ համախոհությունը գրծավ ապահովել։ Շաբաթը անգամ խորհրդարանից հկումար է, բայց խորհրդարանը չի գրնա նախագահ ընտրել, որովհետեւ 2/3-ի ներկայությամբ պետք է մեծամասնություն ապահովվի, այդ մեծամասնությունը չապահովվիր քվեի իմաստով, թե որ տեխնոցում կարդեն։ Համացայնության հասնելու պարտությունը միայն Լիբանանի ներքին խնդիրներով չէ պայմանավորված, բագաս աստեցիկ չեն նաև արդակին կորձոնները։ Ընդհանրապես բոլոր նախագահները, որ ընդդրված են Լիբանանի մեջ, եղած է արևելյան, արևելքի և արևմտյան երկիրներու համացայնությամբ, և անշուշտ այս անգամ դագավին մասնավոր համացայնություն մչի գա, և շատ մը կորձոններ կան, որ գխոչընդոտեն այս ընդրությունը։ Ներկայիս աշխարհակաղակական զարգացումները ավելի կփարթացնեն իրավիճակը։ Անշուշտ կան զանազան խնդիրներ, Ուկրաինայի պատերազմին սկսյալ, մինչև Սուրիո պատերազմ, մինչև Իրան Միացյալ Նահանգներ հուլիական խոսակցություններ, մինչև Սեուդական Արաբիա Իրան հարաբերություններու չագերդված մեղմացում, բայց կանխատեսել, թե երբ պետք է նախագահ ընտրենք կամ երբ պիտի ընտրվի նախագահը, կենթադրեմ, որ միայն մարգարեանալ կարելի է։ Կառավարական ճգնաժամը, սակայն, բացասական կանտրադառնա արդեն բարդ վիճակի մեջ հայտնված Լիբանանի տնտեսության վրա։ Ներկայիս ժամանակավոր կառավարությունը կսպաղի միայն ընթացիկ հարցերով և լիազորություններ չունի հակաճգնաժամային ոլորտի մեջ լուրջ որոշումներ կայացնելու համար։ Երբ չկա նախագահ, երբ չկա նաև գործող կառավարություն, այսինքն որոշում առնելու լիազորություն չունեցող կառավարություն, ինչպես պիտի փուլարփուլ իրականացնել նաև հակաճգնաժամային ծրագրերը, առավել ևս արդակին օժանդակությունները չկան, և համաշխարհային բանկի կամ միջազգային ֆոնդերու հատկացումները սարեցված են։ Բոլորին վկայությամբ Լիբանանը քաղաքացիական պատերազմի ամենեն թշնթագորերուն, թեժ օրերուն նման դակնաբիջ էր մատնված։ Երկրի բոլոր վարիչները վարգյան մը առաջ նախագահի ընտրության կարևորությունը գշեշտեն, սակայն համախոհություն ապահովող անունը դագավին անհայտ է։ Անշուշտ բոլորին հայտարարված պապակայն է, որ ընտրենք նախագահ այսօր վաղուն է ավելի լավ է, սակայն ես անցամ կգարձեմ, որ քետ 2-3 ամիս տակավին պիտի սպասենք նախագահի ընտրության։ Նախագահի բացակայությունը ասկե առաջալ եղած է, նախագահի աթորը բարաբեղած է, սակայն այս մեր դժվար ժամանակի մեջ այս վիճակը գրնալ ալպավական երգարի և չենք գիտեր որքան։ Չնայած անորոշության և ոչ լավատեսական սպասումներուն, Լիբանանի քաղաքական ուժերը կպատրաստվին նախագահի ընտրության արդեն 8-րդ փորձին, որտեղի պիտի ունենա թեկ դեմփեր 1-ին։ Փաթիլ Մգրդիչյան, Լուրեր, Լիբանան։